believe in you, holding on to you, holding on, and I know you will never fail. I want all of you, you never change your love won't let me down. Love won't let me down. Այս հեռախոսը ունի շատ ֆունկցիաներ։ Եվ գիտես, ես կարամ իրա միայն մի ֆունկցիան օգտագործեմ, մենակ զանգեմ։ Ու վերջ։ Դուք ասեք ինքը ամբողջությամբ իմ համար օրհնություն կլինի, թե չէ։ Չի լինի։ Եթե ես այս հեռախոսը օգտագործեմ միայն զանգելու համար։ Իրա գինը բարձր է, որովհետև իրա մեջ կա շատ ֆունկցիաներ։ Դու շատ թանկ ես, որովհետև քո մեջ կա շատ ֆունկցիաներ։ Բայց քանի դեռ դու չես սովորել, չես բացահայտել, դու տենց էլ չես կարող օգտագործես։ Promises of your grace, so I will find my way to you. Now I can see clearly, my God. Ո՞վ է հիշում Հովսեփին։ Հովսեփի կյանքում հիշում եք, որ աղբերները վաճառեցին Հովսեփին։ Բայց ո՞վ է հիշում, Հովսեփը մի հատ փոքր աղբեր ուներ։ Ով անունը ինչ էր։ Բենյամին։ Բենյամինը, երբ որ աղբերները վաճառել էին Հովսեփին, Հովսեփը փարավոնի օգնականն էր, ինքը Բենյամինին հետ վերցրեց։ Ինչ կար դրա մեջ, որ Բենյամինին հետ վերցրեց։ Ապրես, ինչ բաժակ։ Արծաթից բաժակ, այո, կանի։ Ապրես։ Բայց բաժակը արծաթից չի։ Բայց քոնն է, այ։ Մեր կյանքի ամեն մի վայրկյանը ստանում է իր գնահատականը։ Գիտես, քո կողքինը կարա մի ուրիշ ձև գնահատի քեզ, մեկ ուրիշը մի ուրիշ գնահատական տա, մեկը ժպտա, մեկը միգուցե չգնահատի քեզ, բայց այնքան կարևոր է, որ մեր կյանքի ամեն մի վայրկյանի գնահատականը լինի Աստծուց։ Մենք հասկանանք ինչպես է Աստված գնահատում մեր կյանքը այս պահին։ Սիրելիս, փառք Աստծուն քեզ համար, որ դու այսօր այստեղ ես։ Դու օրհնված ու երջանիկ մարդ ես, եւ Աստված գնահատում է քեզ։ Ուզում եմ պինդ բռնես Աստծուն ու երբեք էլ բաց չթողես։ Love won't let me down, and I know it's true. Yeah, I know that your love is all around. I believe in you, holding on to you, holding on, and I know you will never fail. I want all of you, you never change your Զգում եմ քո սիրո անձրևները, Սուրբ Հոգու քամիները, թող երկինքը իջնի այստեղ։ Գիտեք, Աստված էլ ունի եղանակներ, սեզոններ։ Աստված հիմա ուրիշ ձև ա գործում, քան 90-ական թվականներին։ Աստծո խոսքը մնում է հավիտյան անփոփոխ, ես դրա մասին չեմ ասում, բայց Աստված նաև գործելու եղանակներ ունի եւ ամեն մեկիս հետ անհատական գործելու եղանակներ ունի։ Մենք նայում ենք, ինչ-որ մեկը հաջողվեց ու փորձում ենք նրա նման անել, ասում ենք, դե ինքը ինչ-որ մի բան արեց, եկեղեցում հաջողվեց, ես էլ իրա նման անեմ, բայց պետք չի իրա նման անել։ Դու քո նման պետք է անես, դու քեզ նման պետք է լինես։ Դու պետք է հենց դու լինես, իսկականը լինես, օրիգինալը, դու յուրահատուկ ես, դու ունիկալ ես։ Won't let me down. Love won't let me down. Love won't let me. Էս ինչ ա մեզ սովորեցնում։ Գիտես, ծառայության մեջ, երբ որ մենք իրար հետ միասին ծառայում ենք, միշտ չի, որ մենք իրար հասկանում ենք։ Միշտ չի, որ հարմար ա մեկս մյուսին։ Գիտես, լինում ա երբեմն, որ քո ծառայակից ընկերդ քեզ ցավացնում ա, կամ դու ես իրան ցավացնում ինչ-որ մի բանի մեջ։ Բայց այդտեղ գիտեք ինչ էիք դուք համբերում։ Ինչի՞ չէիր ասում, ինչի՞ ես ինձ ցավացնում, որովհետև դուք ուզում էիք, որ հաղթեիք։ Եվ Քրիստոսի մեջ ես շատ նեղացկոտ մարդկանց եմ տեսել, ովքեր որ նեղացել են, նեղացել են մարդկանցից, նեղացել են ծառայից, ընկերներից, նեղացել են եկեղեցուց, նեղացել են հովվից ու թողի գնացել են։ Բայց դուք ոչ ոք ձեզնից ոչ ոք չնեղացավ ու թողի գնա։ Գիտեք ինչի համար, որտեղ ձեր նպատակը հաղթելն էր։ Ձեր նպատակը, այսինքն նպատակը ավելի բարձր էր, քան ձեր անձնական ամբիցիաները։ Երբ որ ծառայության մեջ, եկեղեցում, որտեղ դուք երիտասարդներ եք, հիմա դուք շատ բաներ եք անելու դեռ, ձեր առաջ շատ բաներ կա։ Երբ որ ծառայության ժամանակ, ծառայության մեջ ինչ որ դժվարություններ են լինում, դու չպետք է նայես ժամանակավոր դժվարություններ, ինչպես Պողոս առաքյալն է ասում, այլ դու նայես վերջնական նպատակին, մենք ուր ենք գնում ու ինչ ենք կառուցում։ Ամենակարևոր բանը նպատակն է։ Այն տեսիլքը, այն ծրագիրը, որ Աստված մեզ համար ունի։ Ու մենք շատ անգամ իրար զիջում ենք, իրար ներում ենք, որ հասնենք նպատակին։ Love won't let me. Միակ երիտասարդներն եք, որ ամենադժվարը անցաք։ Ոչ մի տեղ էլ դժվար չեն անցել։ Right when I need you, you listen as I pray. You leave the 99 for me. You paint the sky with promises of your grace. So I will find my way to you. Now I can see clearly, my God, you for me. You won't let go. Your love won't let me down. And I know it's true. Yeah, I know that.